Այս սուտ ասան տափակներ, մնացել եք ձեր խոսույթի տակ, 300,000 ադրբեջանցի, 300,000 ադրբեջանցի, հիմա էլ գնում եք այն սկզբունքով, որ никогда не останавливайся, позорься до конца, շարունակեք, շարունակեք, մարդիկ մեկը արդեն հասկացել են, որ դեբիլություններ եք խոսում, ինձնով եք փորձում, իմ հարցազրույցներով եք փորձում ձեզ արդարացնեք, որ ես ասել եմ, որ գալու է մի օր, երբ որ անվտանգ կլինի, բոլորն էլ պետք է իրենց հարևանների հետ ապրեն, դա եք բան անում, շահարկում, խոսքս էլ կեսից կտրում եք, Աստված իմ, ինչքան տափակ եք դուք, էդ ում եք դուք այդքան փող տալիս, ինչքան դուք հայ ժողովրդին չեք ճանաչում։ Շարունակեք, շարունակեք։ 300,000 ադրբեջանցու սուտ թեման ստախոս Կալուգացու եւ իր թիմի խաչն է լինելու։ Դուք քաղաքական կարիերա չեք ունենալու այդ խոսույթի նաեւ պատճառով։ Մնալու եք այդ խոսույթի տակ, արդեն մնացել եք։